խանջան և Հալաբյան փողոցները նման մոտեցում ցուցաբերելու համար։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Երևանի քաղաքապետի խորհրդական արեանին հանձնարարական 9 ձեռնարկել համապատասխան միջոցներ վերականգնելու ծիծեռնակաբերդի խճճուղու փլուզված հատվածը և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, կառուցապատողին տրվել է քաղաքապետի կողմից ճարտարապետահատակագծային առաջադրանք, կառուցվել է նախագծային փաստաթղթեր ամբողջությամբ, ներկայացվել է շրջակա միջավայրի ազդեցության փորձականությանը, վարչական շրջանում 2 փուլերը անցել են ամբողջությամբ, շնորհակալություն պիտի հայտնեմ Տիկին Հայկազյանին իր աջակցության համար, կազմակերպման համար, 10 օր առաջ ավարտվել է նաև վերջի փուլը շրջակա միջավայրի ազդեցության փորձականության, ձեր հետ հանդիպելուց և ձեր աջակցությունից հետո ինքս էլ եմ խոսել նախարարի հետ, ստորագրել է արդեն դրական եզրակացությունը, հիմա արդեն կառուցապատող այն պետք է ներկայացնի համալիր փորձականության քաղաքաշինության կոմիտե։ Այս գործընթացին էլ կհետևենք մինչև վերջ։ Հանդիպել եմ կառուցապատողի հետ անցած շաբաթ քաղաքապետարանում, փորձականության արդյունքներից հետո շինթյուլտվությունը, եթե տրամադրված է, տրամադրվի, պատրաստ է հաջորդ իսկ օրը սկսել շինարարությունը։ Կհետևեմ գործընթացին մինչև վերջ։ Շնորհակալ եմ, պարոն Արեան, անկեղծ ասած, այս պրոցեսը անտանելի երկար տևեց, անբացատրելի երկար տևեց, անհասկանալի երկար տևեց, և նաև երևի թե պետք է մի փոքր խորանանք և հասկանանք պատճառներն ինչ ունեին, բայց պարոն Շավարժ Գրիգորյան, հենց նախագիծը մեզ մոտ հայտնվեց, այդ նշանակում այսօրվանից այդ նախագիծը պետք է սկսեք նայել, հիմա գնացել է համալեր փորձականության, մեկ օրից ավել չպետք է մնա, մեկ օր հետո, նախագիծը մուտք անելուց հետո պետք է բերեք ինձ ստորագրության։ Դա նշանակում է, որ համալիր փորձականությունից ստանալուց հետո հաջորդ օրը Երևանի քաղաքապետը պետք է ստորագրի այս շինթույլտվությունը։ Եվ սա նշանակում է, որ մենք այսօրվանից սկսած նախագծին պետք է ծանոթանանք, բոլոր խնդիրներն ու խութերը հասկանանք, եթե փոփոխություն կանելու առաջարկենք, որպեսզի արվի ընթացքում։ Նաև խնդրենք քաղաքաշինության կոմիտեի մեր գործընկերներին նույնպես մաքսիմալ արագ այս նախագծին ծանոթանալ և համապատասխան եզրակացությունները հավաքագրել, ուղարկել մեզ։ Չձգվի։ Ոչ մի դեպքում։ Շնորհակալ եմ։ Այսքանը։